Բարև ձեզ, սիրելիներս։ Այսօր խոսելու ենք մի այսպիսի շատ օգտակար բույսի մասին, որը աճում է ամռան ընթացքում, ինձ թվում է բոլոր տեղերում կան անխտիր, կոչվում է եզան լիզու, չգիտեմ, մի գուցե ուրիշ անվանում կա, բայց մենք այդպես ենք սովորել մեր կողմում, դրա համար այդպես ենք ասում, եթե ուրիշ տարբերակ կա, խնդրում եմ գրեք, ինձ էլ է շատ հետաքրքիր։ Ինչ ենք անելու, պատրաստելու ենք դեմքի սնուցող, թարմացնող, բզուկները հեռացնող և պիգմենտները հեռացնող դիմակ, որը պատրաստվում է շատ հեշտ, շատ արագ, առանց որևիցե քիմիական հավելումների, որը շատ կարևոր է, օգնում է 100%-ով, քանի որ փորձված բաղադրատոմս է։ Հիմա ինչ ենք անում։ Թփերը պատրաստում են մեկ անգամվա օգտագործելու համար, այդպես ավելի թարմ է, այդպես ավելի արդյունավետ է, ձեզ էլ եմ խորհուրդ տալիս, որ այդպես պատրաստեք։ Ընտրում ենք թփերը, իմ մոտ, եթե գրամով հաշվենք, 10 գրամ թուփը։ Կտրտում եմ այսպես, կապ չունի ձևը կտրտում, ուղղակի պետքա կտրտենք։ Նաև մեզ հարկավոր է եռացրած ջուր։ Հիմա լցնում ենք ջուրը այսպես, թփերի վրա և փակում ինչ-որ մի ափսելով, թողնում ենք, որպեսզի թրմվի։ Թրմվելու է մոտավորապես 20-ից 30 րոպե, այնքան, որ ջերմաստիճանը հաճելի լինի դեմքին։ Նաև դրանից հետո մեզ հարկավոր կլինի ինչ-որ անձեռոցիկ կամ սրբիջ, որը կարող եք թրչել և դնել դեմքին, պատրաստ լինի, ցույց կտամ ինչ ենք անելու։ Ահա սիրելիներս, իմ հեղուկը արդեն թրմվել է, սառել է հեղուկը, արդեն հարկավոր է օգտագործել, չենք թողնում երկար մնա, մեկ անգամբյա օգտագործելու ենք անում, երբ օգտագործում ենք թարմ և հաջորդ անգամ նորից պատրաստում ենք, շատ հեշտ է պատրաստվում, այնպես որ հարկավոր չի, որպեսզի երկար մնա հեղուկը։ Ինչ ենք անում, վերցնում ենք սրբիջ, անձեռոցիկ, ինչով որ դնելու եք դեմքին, թրջում ենք մեր հեղուկով, հանում ենք քամուն, որպեսզի այսպես ջրոտ չենք կարող դնել դեմքին, և այսպես անձեռոցիկը դնում ենք դեմքին, պարանոցին, մոտավորապես 20-ից 30 րոպե և հանգիստ պառկում ենք։ Ասեմ ես հեղուկը ինչի է օգնում, եթե բնականաբար բույսը ինչպես ասացի սկզբից հակաբորբոքային է, և եթե դեմքի վրա կլինեն բզուկներ, սկզբնական շրջանում հնարավոր է, որ բզուկները ակտիվանան և ավելի արագ աճեն, չվախենակ, ձեռք չտակամենակ, արևորը 2-3 անգամ օգտագործելուց հետո ամբողջովին կչորանա։ Դա նպաստում է, այս բույսը նպաստում է, որպեսզի բորբոքային մասը, եթե բորբոքային մաս կա, այսինքն դեմքի վրա դուրս գա, դրա համար ձեր չենք տալիս անպայման, և փորձում ենք գոնե շաբաթը 2 անգամ, քանի բույսը կա, օգտագործել։ Նաև հեղուկը հարթեցնում է նոր սկսվող, նոր կնճիրները, նոր աճող, փոքր նեղ կնճիրները, դրանք նաև հեղուկը օգնում է նոր կնճիրներին վերացնում է, չի թողնում ավելի խորը, որպեսզի կնճիրները լինեն, վերացնում է ամենակարևորը, ինձ թվում է շատ աղջիկեր են ցանկանում վերացնել դեմքի պիգմենտները, այսինքն պեպենները, ես նույնպես դրանց թվում եմ, դրա համար ես էլ եմ օգտագործում, ճիշտ է, ինքը ամբողջովին չի վերացնում, բնականաբար, քանի որ սա բնական միջոց է, քիմիական ոչ մի բան չի պարունակում, որպեսզի այդպես միանգամից ամբողջը հեռացնի, բայց օգտագործելով գոնե ամռան ընթացքում, քանի որ բույսը բնականաբար ամռան ընթացքում կա, դուք կարող եք ձերբազատվել գոնե պիգմենտների 50%-ից, դրա համար օգտագործեք, շատ կարևոր բույսը, շատ նաև այս բույսը օգտագործում են ուտելու համար ներսը, ներսի բորբոքային մասերը հանելու, բայց դե քանի որ մենք բժիշկ չենք, նմանատիպ բաներով չենք զբաղվում,
Ես հիմա հարկավոր է մեր դեմքը տեսքի բերել։ Շատ լավ խոնավեցնում է, հիմա մանավանդ ամառը, մաշկը ջրազրկվում է շուտ, այնպես որ կրկնեք գոնե շաբաթը 2-3 անգամ, որպեսզի արդյունքը տեսնեք։ Դե ինչ, այսօր այսքանը, հուսով եմ ձեզ դուր եկավ, գրեք անպայման մեկնաբանությունները, պատրաստելու եք թե ոչ, արդյոք սիրում եք բնական այսպիսի դիմակներ։ Դե ինչ, այսօր այսքանը, միշտ նոր հանդիպումներ։